Ֆիլմը նվիրվում է առաջին գծում ծառայող զինվորներին եւ սպաներին։ Ֆայգինը սովորանտարում թուրք դիվերսանտներ կան։ Բադու պապ, իմաստը մտածի։ Պապ! Մենք իրար հետ ենք ծառայում ու լավ կլինի, որ լավ հարաբերություններ ունենանք։ Ֆելիքս հետ արի։ Hey, գալիս եմ դեպի ձեզ, չկրակեք։ Կարուլեր ու հոգի փխրու, հայրենիքն է իմ, հարազատ ու հի, Բերից եկած իմ սերը անուն, կպահեմ ամուր իմ սրտում հուր, կամ կմեծերոս մեր տղերքի, կտանենք սպասված հաղթանակի, ես պատրաստ եմ կռվել. Պարոն կապիտան, ինչպես եք թույլ տվել, որ քաղաքացիական անձը հատի մեր դիրքերը, և ինչու եք ոյ ենթակայության տակ գտնվող լեյտենանտ Հակոբյանը առանց հրամանի ինքնագլուխ հայտնվել չեզոք գոտում։ Պարոն գնդապետ, ամեն ինչ շատ արագ ստացվեց, այնպես որ չհասցրեցինք արձագանքել ժամանակին։ Ասում ես արագ ստացվեց, իսկ ով պիտի պատասխան տահազերիների գերության մեջ հայտնված այս պայի համար։ Դու հասկանում ես դրա հետևանքների լրջությունը։ Հասկանում եմ, պարոն գնդապետ, ու չեմ փորձում ինձ արդարացնել, բայց… Մի րոպե, Հայկ, պարոն գնդապետ, ես Հայկ Խաչատրյանի հետ դիրքերում եմ եղել ու վստահեցնում եմ ձեզ, որ ստեղծված իրավիճակում մենք արել ենք առավելագույնը։ Ֆելիքսը իր անձնազոհ արարքով փրկել է գյուղացի տղային։ Եթե մենք միջամտեինք, նրանք կգնդակարեին լեյտենանտին։ Ես դա հասկանում եմ, պարոն գնդապետ, բայց դրանից Ֆելիքսի վիճակը չի թեթևա։ Ցավոք, միակ վատ լուրը դա չի։ Լեյտենանտ Ֆելիքս Հակոբյանը գեներալ Տիգրան Հակոբյանի որդին։ Ի՞նչ։ Պարոն գնդապետ, անտառում ինձ դրա մասին եք ուզում ասել։ Հա, բայց չհասցրեցի։ Ինչու եք միայն հիմա տեղեկ ասում ինձ այդ մասին։ Գեներալն ինքը չէր ցանկանում, որ զորամասում իմանային, որպեսզի Ֆելիքսի նկատմամբ հատուկ վերաբերում չցուցաբերվի։ Դա արդեն ամեն ինչ փոխում է։ Պատկերացնում եմ, թե ազերիները ինչ հաղթական վայնասուն կբարձրացնեմ, երբ իմանան, թե ով իրանց ձեռքն ընկել։ Լեյտենանտի մոտ անձը հաստատող ոչ մի փաստաթուղթ չկա, այդ թվում և ուսադիրներ, ու ես վստահ եմ, որ Ֆելիքսը չի խոսի։ Այնտեղ հիմա անձ չեն աշխատում, ու վաղ թե ուշ կպարզեն մեր սպայի ինքնությունը։ Ֆելիքսին կենթանի թողնելու միակ իմաստը կայանում է նրանում, որ նրանք ուզում են բոլորին ապացուցեն, որ մեր սպան ինքնակամ լքել է դիրքերը ու անցել ազերիների կողմը։ Պատկերացնում եմ, թե ինչ շոու այնտեղ կսարքեն, հատկապես եթե իմանան, որ սպան գեներալի որդի է։ Եթե իհարկե մենք ոչինչ չձեռնարկենք։ Գեներալն արդեն գիտի։ Հա, ես արդեն զեկուցել եմ, քիչ հետո նա զորամասում կլինի։ Հիմա գլխավոր շտաբում արտակարգ խորհրդակցություն է տեղի ունենում դեպքի կապակցությամբ, քիչ հետո արդյունքների մասին մեզ կհայտնեն։
Ու լավ կլինի միջ այդ մենք փրկության օպերացիայի պլան մշակենք։ Համաձայն եմ։ Ժամանակ կորցնել չի կարելի։ Բավական է։ Դե ինչ զինվոր, կա համագործակցես մեզ հետ։ Հասկացիր, ես ուզում եմ քո կյանքը փրկել։ Սա չեմ ու միրա ճարա։ Դու դեռ շատ երիտասարդ ես, ինչու մահանաս։ Էտա նի տվայա։ Սա քո կռիվը չի։ Եթե ուզում ես, սպան ինձ, բայց ինձնից ոչինչ չես ստանա։ Մի տարապիս։ Միշտ ապիր որդիս։ Չպործես ինձ որդիս ասել վիժվածք։ Թողնել։ Լսիր ինձ։ Վաղ նարավոտյան մեր հետևից ուղաթիռ կգա։ Ես անձամբ կուեկցեմ քեզ Բաքու, որպեսզի այնտեղ քեզ հետ լավ վերաբերվեն։ Այնտեղ դու հերոստախցիկների առջև կասես, որ ինքնակամ հատել ես սահմանը և խնդրում ես քաղաքական ապաստարան, քանի որ չես ուզում կռվել խաղաղ ադրբեջանցիների դեմ։ Կանես այնպես, ինչպես ես եմ ուզում, և երդվում են Ալլահի անունով, բաց կթողեմ քեզ երրորդ երկիր։ Միայն կասես, որ հայերը իսկական վայրիներ են, իսկ Ղարաբաղը ադրբեջանական հող է։ Դե ինչ տղաս, պայմանավորվեցինք։ Թողնել։ Դու ունես ժամանակ մինչև լուսաբաց, Շանթուլա։ Եթե չհամաձայնես, գլուխը կկտրեմ ու կգցեմ ձերոնց մոտ։ Դու ինձ հասկացար։ Դեր կենա, վիժված կա։ Սրան տեղափոխեք շտաբ կայան, սահմանից հեռու։ Եղավ, պարոն գեներալ։ Կապվի հետախուզության հետ։ Թող ամեն ինչ իմանան գերու մասին։ Թե չէ ոչ անունը գիտենք, ոչ էլ կոչումը։ Ճիշտ այդպես, պարոն գեներալ։ Ես կարծում, Ֆելիքսին կսպանեմ։ Եթե ուզենային սպանել, դա կանեի, երբ նա չեզ օգտում էր։ Ֆելիքսը որպես գերի նրանց համար ավելի արժեքավոր։ Ես եմ մեղավոր։ Եթե ես կարողանայի ձիուն կանգնեցնել, Ֆելիքսը ստիպված չէ լինի մտնել չեզ օգտի։ Քեզ մեղադրելով նրան չես օգնի։
Ես վստահ եմ, որ դու ամեն ինչ արել ես, որ դա տեղի չունենա։ Պետք է ամեն գնով ազատենք նրան, ամեն գնով։ Դա մեր որոշելու հարցը չի։ Հետաքրքիր է, որ դու լինեիր ազերիների մոտ գերի ընկած, նույն կերպ կմտածեիր։ Կներես։ Կարեն, մենք թուլանալու իրավունք չունենք։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։